Բարի լույս, Ժողովուրդ ջան։ Ես հոգակնեմ, այստեղ մենք համես մեր այգիներն ենք մշակում Վայոցձորում, Արավնազոր գյուղում։ Սիրով վերջերս իմացա, որ մի շատ լավ բան են արել հայերը Մոսկվայի, երբոր խնդիրները առաջացել մեր ցիրանի սպառման հետ։ ᱥենս բռուսկեն դարը ժողրդը ու մեր հրաշալի ցիրանը, մեր ֆերմերները, մեր գյուղացիները, հրաշալի ցիրանը գնել են ու վայելել են այդ մեր համով ցիրանը ու կիսվել են իրանց հարևանների հետ, իրանց ընկերների հետ ու ցույց տալու որ մենք արժանապատիվ, աշխատող, сиրով ազգ ենք։ Ես որպես խաղաղորձ ու գինեգորձ, сиրով ուզում եմ ձեզ դիմեմ որ շուտով գալիս է օգոստոսի 16-ը, որ հազարամյակներ շարունակ այդ օրը եղել է մեր խաօրտնեքի օրը։ Երբ որտնվելա խաօղը եւ այդ օրվանից ցույլա դրվել խաօղուտել եւ այդ օրվանից հայոց մեջ սկսել են գինի գցել այդ խաօղից։ Ես հիմի սիրով ուզում եմ դիմեմ մեր եղբայրներին, քույրերին, մեր հայրերին։ Լավ ու բատ հայ չկա, կա հայ որը արժանապատիվ հզոր ազգա, որը այս ազգերի ընտանիքում իր ամես դերը ունի եւ իր անելիքանում է։ Եվ օգոստոսի 16-ին խնդրում եմ բոլորից իմ գինեգորց, խաղագորց ընկերներիս։ Խնդրում եմ որ սրանը չգիտեմ, ասում են flash mob-ա, թե ինչա, հա, ձեզ վիդեո վերսներով դիմեք աշխարի ամեն մի ցակուցուկում հայերին, որոնք ճակատագրի բերումով ցավոք սրտի բոլորը ստեղ չենք բայց հավաքված ենք տարբեր տեղերում ու դուք այդ օրը կարող ենք մենք սարկել ծեփ խաղի օր ամերիկայում կա չէ՞ sense հասկացողություն ասում են black friday այդ օրը մտնում են ու խանութները սրփում են ես խնդրում եմ ձեզ բոլորիդ որ ամեն մեկը դ, Ռուսաստանում, Ամերիկայում, չգիտեմ Ֆրանսիայում, որտեղ էլ որ լինեք, այդ օրը, մեր սուրբ օրը, Սուրբ Աստվածածնի տաղավար տոներից մեկը, մենք ցանկ ենք սև խաօգի օր, որ, այդ օրը մտնեք խանութներ, Մոսկվայում, Լոս Անջելեսում, որտեղ էլ որ, որ կնի, ու հայկական, մեր անապակ սիրուն սև խաօգից, նույն Արենին, որը հնում հնու, են կոչել ենք սև խաօգ, չնեղացնեք մեր գեղեցիկ խաչքարջին։ Չներացնեք ինձ ոսկի հատին, ի՞նչ գինի կտենակ, այսօր գնե՛ք խնդրում եմ։ Տարեք ձեր տունը, այդ տոնորը, այդ հրաշալի, ծև խաղուկ Իրաքին, դարձրեք մի լավ օր ձեր համար, կիսվեք ձեր ընկերների ու ասեք այդ այդ լուրջ լուրը տարածեք, որ մենք այսօր կանգ, մեր հողի վրա խաղանք մշակում, մեր հողի վրա գինեն գցում ու այդ գինին ոնց որ ծիրանը սրբեցիկ այդ չգիտեմ ինչ մեծ մեքենաներով տասնյակ հարյուրավոր մեքենաների ծիրանը 1-2 օրում առակ այդ տաղավար սուրբ օրը օգոստոսի 16-ին ամբողջ հայկական գինին որ դառնա sev աղвес որ չմնա տարեք ձեր սիրուն այդ օրվա օրը նշեք այդ օրը այդ ձեր գինին մեր ողքին դեղափոխի Մենք խղաղ շատ խղաղ ժողովուրդ ենք։ Մենք ուզում ենք ընդամենը մեր հողի վրա արարենք։ Այսօր մենք մեր կառավարությունը քոմագա կային է 0% ով վարկա տալի, ճանապարները սարկումա։ Մենք էլ հարկերը տալիս ենք, որ ավելի ընդանա մեր երկիրը, որ մեր զինվորը կուշ տլնի, դուխը տեղլնի։ Քաղաքականությունից հերո մարդ եմ, եմ ես ու Աստված չարացե որ մեկը մի իսան իսանը կարծել եմ թուրքերեն մարդ է ասում այդ ասո կողմից տրված մեզ հարևանը մեր մոտ զենքով գա մենք այս հողը պիտի պաշտպանենք բայց պիտի պաշտպանենք այ ձեր գնած գինով այդ ամեն մի կաթիլ գինու մեջ մեր գյուղացու մեր ֆերմերի աշխատանքն է չակատագրի բերումով ստեղ չէ գիտեմ տարբեր երկրներում եկ տարբեր միջավայրներում եկ ու գիտեմ այնտեղ ավելացնում եք գեղեցկացնում եք քանքը սիրուն բաներ եք անում աշխարհը աշխարին վնաս չենք տալի մենք եթե կարում ենք օգուտ ենք տալի ու այս կորոնավիրուսի օրերին իհարկե աշխարում սպառումը կչանում է գին ու եւ միューズ բաների բայց դա չի վերաբերվում մեզ մենք, մենք մի բրոնզ դարած Օգոստոսի 16-ին մտնում են խանութները, սրփում են գինին, որ այս խաղողը, այս ցինու խաղողի այգին, որտեղ ես եմ, մեր բոլոր գյուղացիների, Աղավնազորի, Արենի, Արարատյան դաշտավարի խաղողը չմնա թփի վրա։ Այդ խանութները, որ սրփեն, մթերողները կմթերեն, մեր ախպեր գինեգործները կսարկեն լավ գինի ու էլի կվողողեն ձեր սեղաները։ Իս դուք էլ էլ այդ լուրը տարածեք, որ մենք հինավուրց ազգ ենք աշխարի ամենահին գինի կծող ազնենք մենակ չմոռանալ որ գինին շառա ճափավոր խմեք որտեվ է ճափավոր խմելով մեր նախնիները Սասունցի Դավիթից սկսած ամեն մեկը ցասունցի Դավիթ էկ պետք է ասեք հացն ու գինի տեր կենթանի օգոստոսի 16-ում աշխարով մեկ միխանուտում հայկական գինի մեր սեվ արենիի սարկած գինին մեր գեղեցիկ ոսկե վոսկի-վոսկե հատից սարկածգինին, խաչխարջի գինին, խաչ գինին պիտի վերանա։ Պիտի մարդիկ ասեն, «Էս ի՞նչ եղավ, այ մարդ, մի օրվա մեջ հայկական գինին վերացավ, ու էդ մեր համախմբումը ուշ կտա մեզ, ֆերմերներին, որ այսօր մեր իրլի կանայք աշխատում են մեր հետ stdc, իրանք ամուսիները հենց այդտեղ մի քիչ հեռու պոստերին կանգնած паում են երգիրը, ու նորից եմ ասում, չար աստված չարացե որ մարդիկ կան մեր մոտ զենքով մենք իրանց դեմը առնելու ենք ռոնթուդ մեզ ախպերներն են ասում սա հայաստանն է ու վերջ սա մեր հողն է ու ուրախալի լուր եմ ձեզ որ էդ մեր գինու սպառման շնորհիվ հենց մեր աղանածոր գյուղում այսօր փոքր գործարաններ են առաջանում փոքր ֆերմերները մեծացնում են իրանց տնտեսությունները դրան կոմա կային եք դրան մեջ կային եք իզ որ մեջ կանենք մենք անպարտելի ենք մենք պիտի սիրո արևի լույսը տարածենք աշխարով որտեւ մենք արևին ու ար արև nayo ժողովուրդ ենք այ ժողովուրդյան ձեր կենացները լինի Խնդրում եմ տարածեք ձեր միջավայրում, ձեր հյուրերի, որովհետև գինին մենակ չես խմի, պիտի կողքիդ հարևանինք անջես, ուզումա Ամերիկացիա, Իռլանդացիա, Ռուսա, որ հասկանան, ինչ սիրտ-սիրտ բաժօուր ենք։ Որ աշխարում 6100 տարի եւ ավելին գինի ենք սարքում։ Գիտենք դա խմելու ձևը, գիտենք դա վայելելու ձևը աշխարի ամեն առողջարար խմիչքն է։ Ձեր առողջությունները լավացեք։ Աստված ձեր հետ լինի, առողջ լինենք ու ինձ էլ ավել փակասել ներող կնեք։ Մենակ խնդրում եմ տարածեք այս խոսքը։ Սա իմ համար չեմ ազում։ Մենք փոքր տտտեսություններ կենք, մենք գինին են գլխից ծախում ենք, բայց շատ մեծ տտտեսություններ կան, որ այս կորոնավիրուսի պատճառով խնդիրներ ունեն։ My dear friends in everywhere in the world. Իմ ծարագի դրուզյա, armiani, наши хорошие братья։ Поднимите 16 августа бокал красного армянского вина, белого армянского вина и отпразднуйте тысячелетний праздник благословения винограда. God bless you, աստված մերհեդ, ամեն շատ լավ արնելու, արևներ գܒացվել, ծուր մի քիչ անպամածա, բայց գܒացվի, մեր գործը կանենք ու մեր 7000-երի հետ, որը բիձեքի վրա 113 արմեն ծաղում են ոնց են մեր գյուղում են ասեմ մենք ամեն ինչ կանենք մեր հետևից մեր երեխեքը գալիս են ու շատ-շատ լավ արնելու ամեն ինչ մենակ ուրիշ բանազև չգա մենք ոչ քծող ոչ գողացող ազգ ենք մենք արարող քրդինք թափող ու ամեն ձեր մի կուն գինո որ խմում եք իմացեք մեր մեշկը բնդաստնում եք է เอซել խաղողներին տանք հաջողություն